Ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների կանխարգելման նաեւ հասարակական կարգի անվտանգության ապահովման երաշխիքներից մեկն էլ քաղաքացիների մոտ ապօրինի պահվող զենք-զինամթերքի արգրավումն է եւ այս ուղղությամբ ոստիկանությունը շարունակում է նպատակային քարոշչական աշխատանքը։ Վերջին օրերին ոստիկանության տարածքային ստորաբաժանումների բացատրական աշխատանքի արդյունքում զենք-զինամթերք կամավոր հանձնելու դեպքերից առանձնացրել ենք մի քանիսը։ Շինուհայր գյուղի բնակիչ 49-ամյա տղամարդը ոստիկանության Գորիսի բաժնում կամավոր հանձնել է ատրճանակ գնդացիր։ Նա հայտնել է, որ այն հայտնաբերել է իր տան նկուղում 1992 թվականին պատերազմում զոհված հոյրեղբորը պատկանող սնդուկի միջից։ Հունվարի 8-ին ոստիկանության նոյեմբերյանի բաժինը զանգահարել անհայտ քաղաքացի և հայտնել, թե վազոյի աղբյուրի մոտ թողել է զենք, որը հետևել է 44-օրյա պատերազմից հետո։ Մեկնած օպերատիվ խումբը պարկի մեջ հայտնաբերել է գնդացիր և տարբեր տրամաչափերի 18 փամփուշտ։ Հունվարի 10-ին ոստիկանության Իջևանի բաժին զանգահարած անհայտ քաղաքացին հայտնել էր, թե քաղաքային աղբավայրի մոտ թողել է վերջին պատերազմից հետևած զենք-զինամթերքը։ Մեկնած օպերատիվ խումբը նշված վայրում պոլիէթիլենային տոպրակի մեջ հայտնաբերել են F1 տիպի նռնակ պայթուցիչով, երկփողանի ողորկափող հրացան և ինքնաձիգի 182 փամփուշտ։ Հիշեցնենք, որ ապօրինի զենք-զինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։